Շնորհակալություն մեծարգով վարչապետ, հարգելի գործընկերներ, նախագծով առաջարկում է 2 միլիարդ 228 միլիոն դրամ հատկացնել 8 մարզերի, 20 համայնքների, թվով 26 սուբվենցիոն ծրագրեր ֆինանսավորելու համար, ծրագրերից մեկը 21 թվականի, 7-ը 22 և 18-ը 23 թվականի։ Արագածոտնի մարզին 2 ծրագրի համար առաջարկում է վճարել 292 միլիոն դրամ, Արատի մարզին 5 ծրագրի համար 529 միլիոն դրամ, Արմավիր 6 ծրագրի համար 373, Գեղարքունիք 1 ծրագիր 57 միլիոն, Լոռի 5 ծրագրի համար 488 միլիոն, Կոտայք 2 ծրագիր 187 միլիոն, Շիրակ 4 ծրագիր 246 միլիոն և Տավուշ 1 ծրագրի համար 54 միլիոն։ Այս որոշումը ընդունելուց հետո արդեն կառավարությունը մի շարք որոշումներով 12 միլիարդ 306 միլիոն դրամ հատկացրած կլինի սուբվենցիոն ծրագրերի։ Այս տարվա ընթացքում, բայց մենակ այս տարվա ծրագրերը չեն, չէ՞ դրանք։ Դրանք 20 այս տարվանը դեռ չեն, 21, 22, 23 թվականի ծրագրերն են։